Հարգացում թեմի հարգելի հետևողներ, ծերության Քայք Մամիջանյանի է, Պոմ Մամիջանյան Արմեն Աշոտյանի գործին դարձյալ անդրադառնալով, արդյոք վերակնիչ դատարանի վերջին որոշումը լավատեսության այսպես դուրը բացում այս գործի հետ կապված, թե սովորական պրոցեսը։ Գիտեք, մի տեսակ հաշվի առնելով եմ փաստը, որ բոլոր հրապարակումներին հետևում են նաև Արմեն Աշոտյանի հարազատները, հազարավոր մարդիկ, սովորական քաղաքացիներ, իր թիմակիցներ, իր հետ աշխատած մարդիկ, ես չէի ուզենա նման կարևոր ու նման հուզական հարցի հետ կապված որևէ լավատեսություն որևէ մեկի մոտ գեներացնել։ Նույնիսկ եթե այս պահին հենց հիմա Արմեն Աշոտյանին ազատ արձակեն, միևնույն է, նա մի տարի երկու ամիս ապօրինաբար որպես քաղաք անտարկյալ իր քաղաքական հայացքների եւ հայրենասիրության համար գտնվել է անազատության մեջ։ Այնպես որ բնականաբար Աստծո կամոք նարունես շուտ մեր ավակ ընկերոջը մենք ազատում ենք մաղթում, ցանկանում, բայց ես շատ զգուշ կլինեմ լավատեսության կամ նման օրինակ արտահայտությունների մեջ։ Պոմ Մամիջանյան որպես ընդդիմադիր խորհրդարանական ուժի ներկայացուցիչ այսօր ինչպես է գնահատում երկրում վարվող քաղաքականությունը անվտանգային մարտահրավերներ դիմակայելու առումով, արդյոք 40,000 ամերիկյան դոլարի վատնումը պետական բյուջեից հեծանվաբարության վրա կարողանա ինչ-որ իրավիճակ շտկել արտաքին մարտահրավերների պարագայում։ Գիտեք, եթե մենք Արցախը կորցրած չլինենք, եթե Փաշինյանը Արցախը չհանձներ, եթե մենք վատթարագույն մակարդակում չգտնվեինք մեր ստրատեգիական դաշնակցի հետ հարաբերությունների համատեքստում, եթե պատերազմի ժամանակ Հայաստանի համարօթային տարածքը Վրաստանի եւ Իրանի, մեր հարևան եւ բարեկամ Վրաստանի եւ Իրանի չփակվեր, եթե որոշ երկրների ղեկավարներ լկտիաբար չխոսեին Հայաստանի հայրենիության մասին, ես ճիշտ ասած թքած կունենայի հեծանի վերքշում Փաշինյանը, թե սամակատ։ Այնպես որ ես չեմ մեկնաբանելու իր հեծանվային վոյաժները, ես մեկնաբանելու եմ այն, ինչի մասին դուք առաջին հատվածը հարցրեցիք, որ Հայաստանի Հանրապետությունը դարձել է միջազգային հարաբերություններում օբյեկտ, այսինքն առանց մեզ որոշում են, թե ինչ է տեղի ունենալու մեր հետ, երբեմն ասում են, որ հետագայում մեզ կտեղեկացնեն, երբեմն դա էլ չեն ասում, որևէ մեկը իրական որևէ գործընթացում չի ներգրավում Հայաստանի Հանրապետությանը որպես բանակցային կողմ, Հայաստանի Հանրապետությունը որևէ պահանջներ չի ներկայացնում գերիների վերադարձի հետ կապված, որևէ քննարկում չի ծավալում կապված Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը ադրբեջանցի զինյալների կողմից լքելու մասով, ու այսպես շարունակ, այնպես որ ինձ մեկ այնքս հեծանիվ, թե սամակատ կքշի, թե իր գործը անի, որ ինքը ունակ չի անել, թե ապիկարության և թե իր ենթադրում եմ այս կամ այն աշխարհակահական տերերի թելադրանքով ու պարտադրանքով։ Իսկ ինչ պետք է անի հայրենի ընդդիմությունը և ինչն է պակասում կոնսոլիդացիայի համար հանրության, որպեսզի ընդդիմության նպատակները հաջողեն։ Ընդդիմությունը պիտի օր ու գիշեր աշխատի, ինչի և մենք փորձում ենք անել, պիտի հնարավորինս շատ մեր համակարգացների, մեր քույրերի և եղբայրների իրականությունը ցույց տանք, օգնենք, որպեսզի խափանկից դուրս գան։ Փաշինյանին հերացման համար անհրաժեշտ է հանրության լայն, շատ լայն կոնսոլիդացիա, դրան հասնելու համար ընդդիմությունը պիտի իրականացնի, օգտագործի բոլոր օրենքով թույլատրված միջոցները, հուսամ, որ դրա արդյունքները շուտով արդեն տեսանելի կլինեն։ Շնորհակալություն։ Thank you.